Միանգամից այսքան արվեստագետներու նման ձևաչափով հանդիպում Արցախի մշակույթի կյանքում բացառիկ իրադարձություն է։ Նարինե Աղաբալյանն ուրախությամբ բացև թախիծով է արձանագրում. Կար ժամանակ, որ հենց Շուշիում էր կենտրոնացած մեր ստեղծագործական ողջ միտքն ու մտավոր ուժը։ Բերդաքաղաք կարծես իր հուշերում ու ավերակներում դեռ պահում է Լեոյի, Մուրացանի, Հակոբ Գյուրջյանի, Դանիել Ղազարյանի և մյուս մեր մեծերի շունչն ու ոգին։ Եվ իհարկե, կային ժամանակներ, որ արվեստագետների համատեղ ներկայությունը մշակութային Շուշիում սովորական երևույթ էր։ Ամեն դեպքում մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարը լավատեսու հուսով է, որ դեռ կվերադառնան այդ ժամանակները։ Բարեփոխումները վերջին մի քանի տարիների ընթացքում դա են վկայում։ Արցախի մշակույթի ոլորտում իջ ակնկալիքներ ունենք և դրա զարգացման առումով ինչպես կարող են իրենց նպաստը բերել Հայաստանի արվեստագետները, Նարինե Աղաբալյանը բացում է փակագծերը։ Ամեն մի ծրագիր սկսելու համար մենք պետք է ստեղծենք համապատասխան միջավայր, համապատասխան նախադրյալներ և համապատասխան մասնագետներ պիտի ունենանք։ Նկատելիորեն քչացան Հայաստանից մասնագետներ, ովքեր որ գալիս էին դասավանդում, իսկ եթե խնդիրը լուծելի լիներ միայն տեղական կադրերով, մենք ինքներս կնախաձեռնեինք և կանեինք։ Մենք կարիք ունենք ձեր ամենօրյա մասնակցության և բարձրակարգ մասնագետների այստեղ։ Արցախում գրեթե ամենօր խոսում է թատրոնի մասին և գրեթե ամենօր նույն հարցն է առաջադրում Նարինե Աղաբալյանին. Երբ է վերջապես վերանորոգվելու թատրոնի շենքը, ոլորտի պատասխանատուն է ընդգծում, սա դյուրին լուծվող խնդիրներից չէ, մոտ $7 միլիոն արժե, որպեսզի կյանքի կոչվի ծրագիրը։ Բայց խնդիրը նույնիսկ շենքը չի, այսօր 21-րդ դարում շատ ավելի բազմաժանր և բազմատեսակ, ասենք, ձևերով կարող է թատրոնը ներկայանալ և ինչ մենք հիմա փորձում ենք անել։ Եվ այդ կոնկրետ այդ ոլորտում կարիք ունենք և լավ պիեսների, և էլի մասնագետների, ռեժիսորների կարիք ունենք։ Նախարարը պատասխանել է արվեստագետներին հետաքրքրող այլ հարցերի եւս լսել ոլորտի առանձին խնդիրների վերաբերյալ նրանց մտահոգություններն ու դրանց լուսման հնարավոր ուղիների վերաբերյալ առաջարկությունները։ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարար Արմեն Ամիրյանի համոզմամբ նման ձևաչափով հանդիպումները շարունակական են լինելու։ Որովհետև մենք ուզում ենք հասկանալ, թե մենք գործ ունենք մեր հայրենիքի այս մի հատվածի հետ, որը երկար տարիներ 7 տասնամյակ կտրված է եղել հայրենի մշակույթից, ինչպես վարվել այս մշակույթի հետ, ինչպես տալ այն հսկայական ժառանգությունը, որ 70 տարի մենք բաց ենք թողել, ոչ մեր կամքով անշուշտ։ Կարծում եմ, որ մեր մշակույթի գործիչների մոտ ձևավորվել են արդեն այն մտահղացումները, այն ծրագրերը, որոնք պետք է մենք իրագործենք մոտ ապագայում և աջակցենք իրագործելու։ Երկիշ Դավիթ Համալյանը հուսով է, որ այս հանդիպումը զուտ արարողակարգ չէ, ասում է, չեմ ուզում, որ մեր ներկան դնենք ու գնանք, խնդիրները շատ են և այն իրականացնել է պետք։ Մշակույթն ու բանակը մեր դեպքում նույն անհրաժեշտություն ունի և դրանք իրարից բաժանելը մշակույթի չլինելու դեպքում բանակն է, անգործության մարդում բանակի չլինելու դեպքում մշակույթ պետք չի։ Դրա համար ես կուզեմ սրանք սերտանան, երկուսի համատեղումը շատ կարևոր։ Դերասան Հարություն Մովսիսյանի կարծիքով մշակույթի բնագավառը նաև դիվանագիտական դաշտ է, որտեղ մեծ հաղթանակներ դեռ պիտի ունենանք։ Իսկ Արցախը դա մեր, գիտեք, ես այսպես բանեմ, այցեքարտն է 21-րդ դաշտ, մեր բոլորի այցեքարտը դա, մեր ցավն է, մեր պատիվն է, մեր հաղթանակը։ Մենք չենք կարող չպաշտել Արցախին, որովհետև շատ-շատերս մենք արմատներով Արցախից ենք։ Արցախը կդառնա այն առաջին ողանջը, որով կսկսվի, ինձ թվում է, հետագա մեր հաղթանակները շարվեշարան։ Արվեստագետների օրը Շուշիում եզրափակվեց պատմամշակութային էքսկուրսիայով։ Գենադի Երեմյան, Աշոտ Գասպարյան, օր։